Anun hor yevort vo yevokuin sirpo amen. Der asvazim hazor yev ketats tun volkan sahman sirovat zis vochin chen stegzetsir ku animanali batkerovat yev pari varkevnerovat kohokas impolor betkeres ampoch sirdov շնոր հակալություն կհայտնեմ քեզի ամեն բանի համար, որտով իր ինձի զրնցյանս օրեն մինչև այսօր։ Բայց որովհետև մարդկային հանցանքներուն փերումով աբագանած դգար և սխալական փնություն ունիմ, կաղաչեմ, ինձի քու շնորքդ և իմաստությունդ տուր, և քու զորությունդ օգնական դարձուր ինձի, որպեսի գարենամ միշտ կու պատվիրաներուտ պրգարար շավիղներում մեջ կալել և համագերբիմ կու գամքիտ և որենքիտ, որպեսի զերծ մնամ հոգի և մարմնի փոլոր վտանքներեն ու փորձանքներեն, հերու մնամ փոլոր անմիտ սխալներեն, համարության մորութենեն, անգարկ ծանգություններեն և սեփական կմահաճիկներեն։ Ամեն։ Բարի լույս, բարի արավոտ, սիրելի քույրեր և եղբայրներ, անքին հայորդիներ, կողջունենք ձեզ Երևանեն, դեր Հիսուս Քրիստոսի և Լիբանանի Հայաստանյայից առաքելական եկեղեցած եղբայրակության հոգևոր ամբիոնաներով։ Կփառավորենք իր Սուրբ անունը, այս արևուն շողշողուն չերմացուցիչ արևածակով մեր օրը կսկսինք աղոտկով, բարի մաղթանքներով և ժպիտով։ Այսօր պիտ ընթերցեմ հետևյալ խորակրով հատվածը. Եկա գրակ ծկելու երկրի վրա և որքան գուզեի, որ արդեն իսկ փրնգած լար, Ավետարանց Ղուկաս 12:49. Չորս փաստադրություններ դրված են հոսիշված գրագին մասին։ Առաջին, գրագը Աստծո խոսքն է, Քրիստոս եկավ Աստծո խոսքին գրագը ցկելու աշխարի մեջ, որպես այդ խոսքին զորությամբ մաքրվի ու սրբվի ստեղծագործությունը։ Ինչպես գրագը աղդը ոսկիեն կբաժնե, այնպես էլ Աստծո խոսքը մարդու սիրտն ու հոգին կբաժնե իրենց աղդերեն, մեղքի աղդեն, մեղքի աստեցութենեն։ Երբ Աստծո խոսքին գրագին հույս ներթապանց է մեր սրդերեն, չար խավարը կփախչի հոնգե ու մեր սիրտը կվերածվի պարապանարանի ու երկարանի։ Փանանք մեր սիրտը Աստծո խոսքին գրագին դիմաց, և անպիտի այրե հոնգ գտնվող մեղքի փուշերը, և պիտի մաքրե ու դաջարացնե մեզ։ Սուրպ է Աստծո խոսքը, ուստի անիկա կսրպակործե, հոն ուր մուտ կկործե, շարունակելի։ Այո սիրեներ, Աստծո խոսքը մեր գյանքի քարտեզն է, եթե Աստծո խոսքը չունինք մեր գյանքերը ներս, ունինք փոթորիկներ, անվերջանալի հարցեր, խնդիրներ, անլուծելի և բարձ, անհաջելի գյանքեր, անողորմելի վիճակ և միշտ դրտմություն և ամխիտար վիճակ։ Երբ Աստծո խոսքը ունինք, ունինք ճամփու քարտեզը, գյանքի քարտեզը, որ մեզ գարաշնորթ է, մեր ծնունդը մինչև մեր վախճանը, այս երկրավոր գյանքի իմաստը և նպատակը բացառելու և անգևերջ քերեզմանեն անթիմացվող աստվածային ծրագրի մասին կխոսի։ Եթե Աստծո խոսքը չունինք, ինք նախապեյությամբ կաբրինք մինչև քերեզման, և քերեզման են վերջ աչկենից կպանանք վախով ու սարսապով հավիդենական դժողքի մեջ դարաբերու և դանչվերու հավիդյանս հավիդենից, որ վերջ չունի։ Իսկ եթե Աստծո խոսք ունինք, այնդեն լուսավոր մտքով, բայձարացած մտքով, հավատքով և հույսով կպատրաստվինք քերեզմանեն անդին,
մեզի պատրաստված կյանքին համար, որ հավիտենական է, որ անվերջանալի ուրախություն, հանգստություն և խաղաղություն մի վայելենք մեր ստեղծիչի ներկայության Տեր Հիսուս Քրիստոսին։ Սիրելիներ, եթե մենք այսօր առողջ և լավ դրամատությամբ արթնացած ենք, չմոռանանք, որ ունենք եղբայրներ և քույրեր, որոնք դարաբանքի մեջ են, ցավերու մեջ են։ Անոնց մեկն է Սիրան քույր Քասարջյանը, որ գոնկի գործողության ենթարկվեցավ և պրոտեզ դրվեցավ և շատ ցավեր ունի գործողության հետ։ Աղոթենք, որ Աստված արագ աբակինում անե վերադառնա իր բնականոն կյանքին և ընտանիքին։ Թող Աստված համբերություն դա զինք ծառայողներուն, աղոթենք բոլոր հիվանդներուն համար, դարաբողներուն համար, սիրելիներ, աղոթենք անկործ երիտասարդներուն համար, որ Աստված կործ հայթայթե, որպեսզի մոլություններու մեջ չինան և չմոլորին և սխալ բաներու երևէ չլան։ Հիշենք ախտավոր և մոլություններու քիրգ ընկած երիտասարդներու, որոնք թմրանյութ կործած են, որոնք ապագանաց կյանք ունին, որոնք անխաղաղ կյանք ունին և իրենց տուներն էլ անխաղաղ են։ Հիշենք նորաբսակ զույգերը, որոնք նոր ամուսնացան և միացան, Թող Աստված հաստատ պահեր իրենց ուխտի մեջ և օրհնեց իրենք։ Աղոթենք իրարու համար, սիրելիներ, որովհետև ամեն աշխարհ դակնաբահար է և ամեն մեկս մեր գտնված վայրերու մեջ կթիմակրավենք դժվարություններ, նեղություններ և ունիք մտահոգություններ, Թող Աստված փառատրե, ձեզ գմախտենք փարի, խաղաղ, անփորձանք օր, գմախտենք, որ ուրախ մնաք միշտ, սիրելիներ, գմախտենք, որ Աստված ձեր մտքերը խաղաղության մեջ պահե, ձեր հոգիները խաղաղության մեջ պահե, ժպիտով եղեք, ուրախ եղեք, միշտ լավատես եղեք, ողջույններ Երևանեն ձեր բոլորին։